Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բացեք իրենց կենսագրությունը նայեք, նա մասին եմ ասում։ Հա, խոսում եմ։ Չասեմ։ Ինչ որ մեղմ։ Ո՞նց ասեմ, որ մեղմ լինի։ Աշխարհում շատ սիրելի պտուղ բանջարեղեններ կան, որոնց մեջ դդում ամենաառաջինը չին։ Ուրաբայ է լինում, բայց ուրիշ բան չի, ուրիշ բան չի ծառայում, մեկ էլ ղափամա։ Ես մարդում ասում բան չեմ ասում։ Իդեպ ամեն Սիմոնյանը ձեզ առաջարկում է, ասում է, եթե պատընկալիքների շարժում է, թող առանց պատընկալիքի իր Կանադայի քաղաքացիությունից հրաժարվի, հիմա ինչու չի անում։ Ուրեմն ես ինչ որ կանեմ, ինչ չեմ անի, իրենց գործը չի։ Այն մնացած բաները, որ կան իրենց հրաժարվել ու լտող դրանցից հրաժարվեն, իրենց գործը չի, ես ով եմ։ Ինչից հրաժարվում։ Ես իմ բաժին պատասխանատվությունը կյանքում միշտ կրել եմ, կրելու եմ մինչև վերջ, անելիքներս էլ գիտեմ ինչ են, իմ մասով թող իրենք չմտահոգվեն, իրենք իրենցից թող հրաժարվեն, իրենց մասին խոսեն, իմ աչքի շուղը տեսնելու փոխարեն որ ինձ աչքի գերանը տեսնեն։ Տեխնատության շուտ չէ, ես ասել եմ, ինչ, ուրիշ բան եմ ասել, ես գիտեմ ինչ եմ ասել, որովհետև սա անձնավորված, ես ասել եմ, ես պայքարին, շարժման, հովանդակության, ավետների, համազորություն, Ոմանք հարցազրույցների տեսքով են, ոմանք փողոցում, ոմանք ուղղակի գրառումների տեսքով են, սրա մասին չի խոսքը, բոլորն էլ այս համայն ձևով մասնակից են։ Մեր ասածը ավելի համախմբված լինելու, ավելի մեծ ծավալի, ավելի իրախային գործելու մասին է, իսկապես եմ ասում, որևէ մեկը չկա դաշտում, որ կամ հարցազրույցներով, կամ գրառումներով, կամ
Այս փողոցային, այսինքն հրապարակային պայքարի դրամաբանության արժեքների դավան կան, իմ ասելիքը ուրիշ բան է։ Իմ ասելիքը ավելի մեծացնելն է դա։ Շատ լավ, դրա հետ կապված։ Եվ հիմա անցածքը գնում է մենք խոսում ենք։ Նախկին նախագահներից հանդիպել եմ միայն Սերժ Սարգսյանին։ Մյուսների հետ չեմ հանդիպել, որովհետև ամեն մյուսների հետ չեմ հանդիպել, ուղղակի առիթ չի եղել, իրենց են բան չի եկել ցանկություն հանդիպել, ես էլ չեմ հանդիպել։ Հիմա Մամլո Ասիլիս է հարցել։